Ողջույն հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, ցորսարար հինգշաբթին է կրկին լրատվական ռադիոյեթերում։ Մենք արդեն մեր երկրորդ եթերաշրջանն ենք սկսել եւ այս բաժինն էլ թարմ ուղեղով հաղորդում ենք սկսում։ Հյուրն ականել եմ Կարեն Վարդանյանին, Formula V-ի ֆոնդի ղեկավարիջ, ինչպես նաեւ գործընկեր, ողջույն։ Ողջույն Մոնիկա ջան, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, որ այսօր մեր տաղավարում եք, ծես էт մենք համագործակցություն ունեցել ենք եւ արդյունքը բավականին լավն է ելել։ Այս անգամ էլ փորձենք հենց ֆորմուլա V-ի մասին մի քիչ խոսել ավելի մանրամասն, ձեր մասին շատ ստարտափեր գիտեն, ճանաչում են ձեզ, բայց շատերն էլ չգիտեն դերևս ձեր մասին։ Մի քիչ եթե փորձենք ամփոփ ներկасնել ով եք դուք եւ ինչով եք սփախվում, խնդրեմ։ Շատ լավ։ Ֆորմուլա V-ին վենչուրային ֆոնդա։ Հայաստանում գրանցված ներդրումներ ենք անում հիմնականում հայ հիմնադիրներով ստարտափերուն։ mm -hmm. Աշխատում ենք 21 թվականից արդեն որպես հենց ֆոնդ, ինքև էլ տարբեր գործունեություններ ենք անում մեր ստարտափ էկոհամակարգում, հիմնականում է, այդ էկոհամակարգը կառուցելու ավելի ուժեղացնելու ուղղությամբ։ 21 թվականից ես ֆոնդը սկսեցինք, արդեն 13 ներդրում ունենք այդ 3 ստարտափ ֆինանսավորել ենք մեր ֆոնդից 21 թվականից սկսած։ 21 թվականից սկսած այս երկու տարում ու ահա կանգնանում ենք եւս մոտ այդքան էլ ֆինանսավորենք այս առաջիկա էլ երկու տարում, հա։ ըհը Համարաբար մենք ներդրումներ ենք անում վաղ շրջանում։ ը ավելի հաջախ հրեշտագներից հետո, հա, հրեշտագներ ներդրողներից հետո, ինստումա ձեր ռադիո լսողներն ու դիտողները արդեն ծանոթ են այս терմիններին։ Ամեն դեպքում ա, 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 դուք եւս մեկ անգամ հիշեցնենք, որպեսի անհրաժեշտ է։ Հրեշտագ հրեշտագ ներդրողները դրանք են ամենա ամենա առաջի փողի ներդրողներն են, հայ, բանկերներից ու ընտանիքից հետո, ովքեր որ աջակցում են նախագծի հեղինակներին, հետո գալիս են հրեշտակները, որ ելի օգնում են առաջ գնալ այդ նախագծին, դրանවල հրեշտակներ են կոչվում, որ թևեր են տալի հետո արդեն այդ թևերով երբ որ սկսում են թռնել մենք ու նա մենք արդեն ուղղություն ենք դալիս թե որ թռնեն հա կոպիտ ասած այդ փուլերում ենք ներդրում անում այսինքն եթե ստարտափը արդեն սկսել է ինչ-որ գործունեություն, ինչ-որ product ձևավորվել է արդեն, ինչ-որ հասկացողություն կա ոնց են վաճառելու որտեղ են վաճառելու այդ արդեն ճիշտ ժամանակն է մեզ դիմել։ Ահա։ Օրինակ ի՞նչն է դուք կարևորում ստարտափին ֆինանսավորելիս։ Ինչը պիտի հիմքում պարտադիր լինի։ Մեկից ոչ ավելի 5 չափանիշներ։ Ահա մեր մոտ այդ այդ առաջիտենց հնգյակը հա կրիտերիաների չափանիշներից զբաղացնում է առաջինը թիմը Երկրորդն էլ է թիմը զբաղացնում ճիշտն ասած, այդքան կարևոր է էլի թիմը։ Դրանից հետո արդեն նայում ենք թե ինչ պրոդուկտ է, ինչ շուկայում է վաճառվելու, ինչ ծավալների կարող է մեծանա հասնել, հա, այսինքն ինչ խնդիրա լուծում, իշքան կարևոր է այդ խնդիրը աշխարհի ու մարքուցյան համար, հա, այսինքն ես բաներով ենք, արդյունավետությամբ ենք անցնում, բայց էլի ոնց ասեցի թիմը շատ կարևոր է, հա, այսինքն ովքեր են անելու նա <N> ինչ ենք այդքան ուշադրություն դարձնում թիմին որովհետեվ ստարտափը ունի մոտարապես տենց 8-ից 10 տարվա կյանք որի ընթացքում ինչ ասես տեղի ունենում, հա, հիմա որ նայենք 8-ից 10 տարի առաջ ինչ կար աշխարհում ու հիմա ինչա կա կատարվում, մյդ լրիվ ուրիշ աշխարհում ենք ապրում, հա, իսկ այդ ամբողջ ընթացքում հենց այդ թիմը, այն հիմնադիր թիմնա, որ կարողանալու են այդ նավիգացիան անեն, հա, այդ աշխարհի տարբեր վարիվերումներով, այդ քամիների ուղղությունները ոնց են առագաստները բացելու, էսախ է հիմնադիր թիմի ուսերին, հա, ոնց որ իշքանել օкնոգներ լինեն, ֆոնդեր լինեն, իրանց են մնացած ամբողջ լինի եւ այլն, բայց այս դեպի հիմնադիրների ունակություններն են այդտեղ Երևում, թե ոնց են դա անելու։ Դրա համար էս գրքից շատ կարևոր է թե ովքեր են հիմնել հայց ստարտափը ու երկրորդ ավելի ոնց որ ա, ը պրակտիկ փաճառը զուտ որ հնարավոր լինի այդ հիմնադիրների հետ աշխատել, հա, այսինքն եթե ինչ-ինչ փաճառներով մենք ու հիմնադիրները ոնց որ նույն տեսիլը ունենք, կամ ասենք նույն ուղությամ չենք նայում եւ այլն, այդ ժամանակ շատ դժվար է այդ երկար ճանապարհը գնալ, հա, որտեւ իրոք երկար ճանապարհ դի գնանք իրար հետ ու այսքան համագործակցության եզրերը պիտի գտնել։ Դե ճիշտ ինքերի վրա դերվի էլ էt ամեն ինչը, հա, եթե ինքը խարխուլ է, արդեն չարժի էլի այդ բանը սկսել։ Եղել է, բայց որ սխալվել է գործընկերների հարցում։ Հələ որ չէ։ Դեռևս հաջողություն, հաջողությամբ է կնթա։ Հա, հələ որ ինչ եմ ասում հələ որ, որովհետև նու թիմի թիմերի առումով վստահ ենք, որ բոլորն էլ լավն են բայց ծրագիրների առումով վենչուրային գործը այնպեսին է որ վախտ է ուշ ինչ որ մի մասը ստարտափերի կամ հաջողության չի հասնելու կամ այն հաջողությունը չի հասնելու որը մենք էինք ակնկալում կամ իրանք հա հենց իմնադիրները ըստովորաբար ասենք վենչուրային ֆոնդերի պորտֆելներում մոտ տենց 10-15% նա որ համարվում է այն հաջողությանը հասած, որը որ ակնկալում էին, իսկ մնացածը տարբեր հաջողություններ են հասնում կամ ընդհանրապես վերանում են, հա տարբեր ճակատներով, տեխնոլոգիաներ են փոխվում, շուկաներ են փոխվում եւ այլն այսինքն դրա համար հենց շուտ է հենա ընդամենը 2 տարի է որ ֆոնդը կա բայց մենք ասում ենք ոնց որ դեռ չունենք ու հաստատ ունենալու ենք էլ լինու հուսով ենք տուտուտու քիչ կունենանք բայց է, մենք ոնց որ գիտակցում ենք որպես այդ գործի մեջ եղող մարտիկ որ բավաք թե ուշ ինչ որ բաներ լինելու են էլի ինչ որ հստակ թվեր ունեք սահմանած թե օրինակ մի քանի ամսում այսքան ստարտափի պիտի ապարտadir օկնեք աջակցեք թե առանց թվերի ոնց ստացվում է այդ պահին ինչքանոր կարողանում եք հա չէ տենց հստակ սահմանած չունենք այդ առումով ավելի ավելի ճկուն ենք հա ու նայում ենք ու ֆինանսավորում ենք այս ստարտափներին որոնք որ իրոք այդ պահին կարիք ունեն ֆինանսավորման ու արժիիտեղ ֆինանսավոր այստամի հետաքրքիր բանկա հաճախ ասում են որ ավելի լավ է ֆինանսավորել այն ստարտափերին որոնք ներուժ ունեն ավելի շատ քան փոքրերին որոնք խեղճեն ու այդ պահին 안 կարող իրավիճակում են ավելի շատ իրականում ճիշտը որ ուղությամ Ահա, այստեղ այդքան ոնց որ ճիշտ ու սխալի հարց չի, այդ ռիսկերի կառավարման մասին է խոսքը, հա, այսինքն, ինչքան ավելի ուշ փողում ես ոնց որ ներդրում անում, այնքան ավելի ռիսկերը հեշտ կառավարելի են կամ հասկանալի են, բայց դրա հետ մեկտեղ նաև այդ վերադարձը, հա, ակնկալվող շահույթն է նաև քիչ, որովհետև ինչքան ուշ ժամանակում ես ներդրում անում, արդեն ստարտափը բավարար չափի մեծացել է ու այդ պահից եւս 100 անգամ դժվար թե աճի, հա։ Կարող աճի 20 անգամ, 10 անգամ կամ 5 անգամ եւ այլն, բայց երբ որ դու ներդրում ես անում ավելի վաղ ժամանակաշրջաններում, երբ որ նոր-նոր ա սկսում ամեն ինչ, նորա ձևավորվում թիմը, դե, դե, product-ը եւ այլն, այդ տարբեր հասկացողություններ, այդ ժամանակ դու շատ ռիսկային ներդրում ես անում, ինչ որ հենց այս ոլորտի այն դրոշակն է, որ ինքը շատ ռիսկային ներդրումներ են, բայց նաեւ ակնկալում ես շատ մեծ վերադարձ։ Այսինքն կարա քո ներդրումը հետ գա 100 անգամ, չգիտեմ, ասենք 200 անգամ եւալ։ Հա, այսինքն այդքան աճի պոտենցիալ ունեն այդ ծրագիրները, երբ որ դու վաղ շրջանում ես ներդրում անում։ Գործնելու դեպքում էլ ամեն դեպքում բավականին մեծ թվերի մասին կարող է խոսքը գնալ։ Ձեր մինիմալը, որ փորձում եք հնարավորին միջին այս մակարդակում փորձել առաջ շարժվել որն է որ, ոչ տոժողի դերում լինեք ոչ էլ բավականին մեծ թվերի հետ։ Միջինում հիմաանում ենք 200000 դոլարի մոտ ներդրումներ, հա նու կարելի ասել 150-ից ոչ ավելի 250-esque բահին ու ոնց, հավ, շե, ոնց կարավարում, կարավարում են կետ կառավարում, հա, ոչ է ֆոնդերը ընդհանրապես ոնց են կառավարում։ Կառավարում են դիվերսիֆիկացիայի միջոցով, հա, այսպես կոչված, այսինքն հիմնականում անում են փոքր-փոքր ներդրումներ իրਾਂց ֆոնդի ծավալին համաժեք, բայց անում են շատ տեղեր։ Անմեն շատ տեղեր փորձում են ոլորտներով նաև դիվերսիֆիկացնել, այսինքն տարբերակներ իրարից, հա, այսինքն այնտեղ չգիտեմ, նույն ոլորտում ամբողջ ներդրումները նույն ոլորտում չեն անում, եթե հատուկ մանդատ չունեն, հա, որ հենց դրա համար է ստեղծված այդ ֆոնդը։ Այսինքն այդ առումով տարբեր կառավարման գործիքներ կան, որ մենք ելենք իրարում ու ոնց որ վաղուց այդնի են, որ այդ տարբեր ոնց որ վայրի վերումների արդյունքում ֆոնդը շատ չտուժի, հա։ Փորձում եք հավանականության տեսություն սմնաս իրեն։ Այդ էս էս գործում մի քի տան շնորհակալ գործա որտեվ միշտ հավանականությունը 100%-ա որ կհասնեն հաջողության ու 100%-ա որ փeil կլնեն հա կձախողվեն դրա համար տենց բան կա խոսույթ կա այս ոլորտում որ ասում են ստեղ ոնց որ այդ հաշվարկները ու վերաբերմունքը այդ ամեն ինչին ավելի շատ ոչ թե դիտությունը այլ արվեստ հա այսինքն պետքա այն ավելի այսպես կոչված soft պարամետրերին ասքան թե hard, այսինքն էտ ֆինանսական տվյալներ եւ այլ եւ այլ մենք այն փուլերում ենք ներդրում անում որ բոս չկան Այսինքն ճիշտ է, կարա, ինչ որ չգիտեմ այդ եղած ֆինանսական մոդելավորման գործիքներով որոշես ստարտափի գինարհատակը, որոշես իր հետագա ընթացիկ եւ հավանականության տեսություն կիրառես, որովհետեւ ուղակի չես կարող, կամ կարող ես, բայց շատ-շատ հիպոթետիկ, որը որ էլի աշնորակալ գործա ու ոչինչ վաստնել այդ կետին, որից դու սկսել łeś այդ կո մոդելավորումը անել, արդեն կարող է շատ բան փոխված լինի, հա, իրաց գործունեության մեջ։ Ատենց դրա համար էս էս ոլորտի սպეციֆիկ այլ պարամետր 0-ն ենք։ Մենք այդ չափումներն է հանում, ի կարելի ասել։ Ամեն դեպքում բարթեի եւ պատասխանատու բավականին։ Այո։ Կարենմ ես պիսի հարցը հետաքրքրում՝ դուք եք փնտրում եւ գտնում թիմերին, գաղափարները, ապրանքը, թե իրենք պիտի անպայման ձեզ դիմեն։ Ոնց է կայ այդ ընդհացակարքը իրականացնում։ Մենք մի հպտենց ներքին կանոն ունենք, որ երբ որ թիմերը գալիս են ու ասում են՝ վայ ես ի՞նչ դժվար է ձեզ գտնելը, այդտեղ արդեն մի քիչ ոնց որ տենց մինուս 5 նա որը ստանում հա կարելի ասել որովհետեւ մենք այդ առումով շատ ծացենք ու ու բավականին տենց ակտիվ ենք էկոհամակարգում առաջին հետ... հաղթահարումն է ասինքն Եթե հաղթահարեցին այդ ձեզ գտնելու խնդիրը, ուրեմն եթե իրոք տանջվել են մեզ գտնելու համար, այդ ուրեմն մի բան այն չի, էլի որտեղ է դման եկել, հա? Այսինքն, այն չի, որ Հայաստանում ունենք 200 վեճուրային ֆոնդ կամ, չի գիտեմ, այսպես շատ շաճած ներդրողներ, ու բոլորը իրարից շատ այսպես հերը ու ཐակնված են, որ այսպես դժվար է գտնել, հա, ինչ որ մեկին։ Այսինքն, այդ արդեն խոսում է այդ հիմնադրի ինչ որ ունակությունների մասին, հա, կարելի ասել, բայց անդրադառնալով ու հարցին, մենք այդ առումով բավականաչափ ձևենք, այսինքն փորձում ենք տարբեր միջոցառումների մասնակցենք, տարբեր, չգիտեմ, միշտ հրավիրում են ժյուրի անդամներ եւ այլն, հա, այսինքն այդ առումով։ Ներկա լինեք ու ներկացնեք ամեն դեպքում։ Բավական ակտիվ ենք ու ու նաեւ բոլորը գիտեն մեր տեղը, հա, ով էլ չգիտի, ելի ոնց ասացի, մի փոքր ուսումնասիրությունից հետո գտնում են։ Բայց շատ հաճախ նաեւ լինում են դեպքեր, երբ որ քանի որ մեր ֆոնդը նենց է կառուցվածքը մենք ասում ենք համայնքի կողմից ողորтвоված, հա, այդ անգլերե բառը ավելի գեղեցիկ անջում community driven որովհետեւ մեր ֆոնդում եւ աջակիցները եւ ներդրողները եւ խորհրդատուները այս էկոհամակարգի կարկառու ներկայացուցիչներն են հա այսինքն այդ առումով եթե մեր տեղնել չգիտեն իրանց տեղը գոնե թե գիտեն հա երբ որ գնում են ինչ-որ ծրագիրտով տարբեր խորհրդների հետ եւս տարբեր ինչ-որ հարցերով խողովակները կապում են եւ դեպի դեպի մեզ ուտեղ արդեն այդ կապերը ստացվում է էլի իհարկե երբ որ ինչ-որ մեկի խորրտով ենք հանդիպում ստարտափին, ըտեղ արդեն այդ խորրտը ողի կարծիքն է նայev կարևոր, թե ինչա ինքը կարծում եւ այլն, հա, ի որտեղիցա ճանաչում եւ այլ եւ այլ, էս ամենին չէ, բայց դինումա նայev ուղի վրուղակի, տենց ոնց որ մենք պատահական տենց տեսնում են, ասում են՝ բա ոնց որ դուք եք ֆորմուլավիսին, ասում են հա, ասում են իրանք մենք էլ այսինչն ենք, եկեք մի հատ ոնց որ խոսանք, բա տենց խոսում ենք ու ստացվումա վերջում կամ չէ։ Մինչև ֆինանսավորուն, մինչև ֆինանսավորումն իրականացնելը ինչքան ժամանակ կա տևում երբ այդ ամբողջ փուլը բանկացություններ քննարկում հասկանալ թե ինչ են իրենք ակնկալում duk ոնց է կպատկերացնում եղել է օրինակ որ հանդիպեք ու հաջորդ օրը արդեն որոշումը լինի Կարելի ասել եղել է որ տենց ամենակիչը տենց գործական մագարտակով զգացել ենք որ ոնցոր վերջում կանգնելու ենք հայի ու բաժიშելու ենք իրար են, հա կոպիտ ասած այդ պայմանների շուրջ, բայց բուն process-ը սովորաբար տևում է տենց երևի 2-3 շաբաթ, էլի շատ չենք տենց ոնցոր էլի տանում բերում, մենք Սո, սովորենք ուղիղ խոսանք էլի այսինքն եթե տեսնենք որ այս ոնց որ ոչ միտեղ չի գնում այս գլխից ասում ենք որ ոնց որ ոչ միտեղ չի գնում էլի եթե շատ էլա ձգվում ուրեմն ինչ որ մի բան այն չի էլի այդ արձ պրոցեսների մեջ սովորաբար մեր մոտ պրոցեսը ինձ այսպես է սահմանած որ եթե ոչ միտեղ վայրի վերում չկա այդ արանքում ասենք չգիտեմ ինչ որ գազուսներ չի եղել երկու-երեք շափաթում փակում ենք ոնց որ հա այդ գործարկը ցկսում եք գործանել մի խոսքով Ամենաշատը գործանելն է։ Հա։ Այսպես։ Ես եվ, եվ. կարծում եմ իմ տեսակետն է, եթե սխալվեմ, դուք ինձ ուղղեք։ Վերջին տարիներին հատկապես մոտ 5 տարի ստարտափերը բավականին շատացել է, են ու açում են անընդհատ։ ViewHolder-ը բավականին զարգանում է։ Այդ ֆոնին դուք ո՞նց եք կարողանում ճիշտ ընդդրությունը կատարել։ Ըհը։ Ա, բավականին ա, ա, ճիշտ միտքա, իրոք շատացել են ու աճում են ու հա բավականին բართա է են, են հաջողակի, անգամ, աջելու, ա, այդ ընդրությունը, որովհետեւ միշտ փորձում ես գտնել այն այն ամենահաջողակին, որը որ այդ 100-անկամ, 200-անկամ աճելու է, հա, այդ արումով։ Բայց էլի ոնց ասեցի, տարբեր գործոններ են հաշվի առնում, որտեղ որ էլի է թիմնական այն չա փոроշիճը կանգնում է թե ովքեր են անողները, ինչ կոնկրետ շուկայում են անելու ու ինչ հնարավորություն կա, ինչքան հնարավորա մեծացնել, հա, ինչը բխում է նաև այդ թե ինչ խնդիր են լուծում, հա, եթե կընկնվելով ասենք, որովհետեւ վերջի վերջո այդ ընթացքում համ այդ <strong>պրոդուկտը</strong> կարա փոխվի համշուկան կարա փոխվի, ինչ ասեք կարա փոխվի, հա, տարբեր մոտեցումներ եւ այլն, բայց էլի թե ովը անելու դա, դա ոնց որ գալիս է առաջի դեր։ Այսինքն մենք այդտեղ փորձում ենք այդ որոշում որոշման կայացնելը հիմնականում փորձում ենք հիմնենք հենց այդ հիմնադիրների մտածելակերպի, իրաց մտածողության վրա, թե ինչ ուղղությամբ են մտածում, ինչքանով է այդ մտածողությունը իրաց թույլ տալու առաջ գնալ, ինչքանով են իրանք բաց նոր մտքերի համար, հա, ինչքան այդ նոր բան որը լու մողումը ոնց է իրանց անկալունակությունը ինչ մակարդակում է, այսինքն որը որ հիմնականում շփումների արդյունքում է բարձում, հա? Ատեղ տենց ինչ որ չափորոշիչներ չկան, հա, որ ես 15 րոպե խոսացինք, եթե դուրս եկավ ասենք, չգիտեմ, ինչ որ ես կան հարցեր կամ ես կան պատասխաններ, ուրեմն արժի առաջարկվել, դամեն ինչը տենց բնական շփման արդյունքում է լինում ու տես առնвичайական շփվում ենք, հա, գոնե թե մի քանի անգամ հանդիպում ենք, տարբեր հարցեր են քննարկում, ոչ գործնականույն իսկ, հա, տես ուղղակի փորձում ենք այս մարդկանց աշխարհայացքը հասկանանք, թե իրանք ոնց են մտածում, հա, ընդհանրապես ու կոնկրետ իրենց գործի մասին, ու դրա արդյունքում արդեն ձևավորվում է այդ տպավորությունը մեր մոտ կոպիտ ասած, արժիստեղ գործանել թե չարժի, եթե արժի արդեն խորանում ենք,անում ենք արդեն դեմ հարամասն ուսումնասիրություն, ի՞նչ գիտեմ տեխնոլոգիայի հետ կապված, ցուկայի հետ կապված եւ եւան եւ տեթ ամեն ինչը ոնց որ բավարար արա, արդեն ոնց որ առաջ ենք շարժվում ու ստորայգրում ենք։ Հաղորդմաս սկզբում դուք շուկայի փոփոխությունից խոսեցիք, որ եթե հետ նայենք մոտ 8-ից 10 տարի առաջ բավականին այլ էր շուկան, աշխարհն է փոխվում, հատկապես այսօր բավականին փոփոխություններ մենք տեսնում ենք։ Ձեր թիմում կան մարդիկ, ովքեր հստակ աշխատում են այդ ուղությամբ ու դուք կանխատեսում ունեք մոտ մոտակա 10-20 տարվա համար, թե շուկան ինչ տեսք է ունենալու։ Ա, մենք շատ կուզենք կանխատեսումներ անենք, բայց էլի ոնց որ այտ անշնորհական գործ է սել, անշնոր շատ։ ա, Մենք անընդհատ ուսումնասիրում ենք, հա, մեր ոնց որ արորյա գործը, այդ ոնց որ առավոտից bắtվում է, մենք սկսում ենք նայել ինչա կատարվել երեկ կամ այսօր ինչա կատարվում աշխարում ու ըստ դրա փորձում ենք հասկանանք թե որ ուղղություններն են, որ ասենք վաղը կամ միուսօրը կամ սրանից ինքամ 10 տարի հետո իրոք կլնեն այն առաջամարտիկները, հա իհարկե փորձում ենք հասկանանք այդ ոնց շատ բանկերն են, էլի ամբիցիոս կներ ասել որ այդպես հասկանում ենք, բայց փորձում ենք հասկանանք ինչը ժամանակը ցույց կտա, իշկանում ենք ճիշտ հասկացել, հա, այսինքն ես պորտֆելի այսպես ասած ստարտափների գործունեությունից է, հա, ոնց որ բարձվելու, մենք ոնց որ ճիշտ ենք դեսքալ, հա, այսինքն այդ առումով ժամանակա պետք, բայց հա մենք մեր ոնց որ առուրյա գործը հենց է դուսում լա սիրելնա, որովհետև շատ են լինում օրինակ դեպքեր, որ, դեպք որ ստարտափը գալիս ու ինչ-որ բան է ներկայացնում որ թվումա թե որ մի քիչ էլ է շուտ է իրա համար, հա, այսինքն ստարտափի հաջողության գործոններից մեկն է ժամանակը, ժամանակը, հա, այսինքն երբ է մտնում շուկա։ Օրինակ, չգիտեմ, ասենք եթե դու որոշել ես նոր բաներով կնոպկեկով հերրախոս սարքես այն ժամանակ, երբ որ ոնց որ հերրախոսները արդեն փոխվում են սայսռնի, այդ այդքանը ճիշտ ժամանակ չի, այո, ոնց որ այդ նորի մեջ մտնեն իշքանալ, որ ինքը շատ ավելի լավ աշխատում, քան են մնացած նախորդ բոլոր ոնց որ կնոպկեկով հերրախոսները, հա։ Այսինքն այդ առումով այդ ժամանակը շատ կարևոր է, ու այդ ժամանակի հենց գորտոնը այդ տրենդերն են, այսինքն որ ուղղությամբ է գնում, էլի, որովհետև մենք այսօր ներդրում ենք անում, բայց այդ հաջողությունը տեսնելու են կամ ձախողում լի 5 տարի, հետո 7 տարի, հետո եւ այլն, հա? Իսկ էլի որ ոնց որ հիմա ի՞նչ 5-7 տարի, հա, մի տարի առաջ որ նայենք, այսօր էս օրինակ այդ AI-պես գործված generative AI-ը, հա, այդ արեստական բանականությունը ենկարքի հիմա մտաւ արդեն merքյանք կարելի է վստահ ասել որ մտաւ merքյանք որ միքանի ամիս առաջ սուղակի պատկերացնելի չէր հա որ այդ քայքի այդ գործընթացով հա ոնց որ կարան տարբեր բաների գործընթացների փոխարինեն որը որ ոնց որ երբեք չէի մտածի հա օրինակ միշտ արեստական բանականության մասին խոսելուց միշտ մարտիկ ասում էին դե ոնց որ ինչքան էլ այդ ավտոմատացումը լինի ինչ չլանի կառնсорեն կրեատիվ ոլորտներին շատ ուշահացնելու, հա, ասենք չգիտեմ արվեստ, այնտեղ չգիտեմ գրականություն եւալ եւ այլ, բայց այսօր արի ուտես որ առաջինը հենց դրանց կը բան, այսօր այդ արհեստական բանականությունը նկարումա նկարներ ցանկազած նկարիչի ոճով կամ հենց ինքը իր ոճով, որոնց որ գույցում չեն ունեցել, կամ գրումա բանաստեղծություններ, որը որ էլի, ոնց որ երբեք չեն գույցում ունեցել, հա, այսինքն այդ առումով երբեք չգիտես, էլի հաջորդ զարգացումը ինչ արագությամբ է تنس մտնել ու մեր կյանք հա մեծ մասը ռան կանխատեսելի է հա հետաքրքիր է ֆավորիտ ստարտափ ունեք որ գաղափարը ուղակի զարմացրել եձես ու չգիտեմ այդ ֆավորիտ բարը որքանով է տեղին հա տեղին չէ են առումով որ մենք բոլորին նույն ձև սիրում ենք, հա, ոնց որ այդ առումով ու եթե դե հասել ենք դրան, որ ներդրում ենք արել, mm -hmm. նշանակում է Իրանք ֆավորիտներ ա... ցանկում են։ Հա, նույն ձև հենց իրանք ֆինանսից երևի մի քիչ ապակած, բայց ոչ շատ ապակած, նույն ձև ոգևորված ենք, հա, այդ գաղափարով, երբեմն կարելի ասել դաժ շատ, հա, իրանցից են մեկ-մեկ շատ են ոգևորվում։ Այսինքն, հա, գայաց հիմա ես այնպես որ նայենք այդ 13 ծրագիրը, որ ունենք հիմա պորտֆելում, բոլորին նույնիսկ սիրում ենք էլի կարելի ասել տենց ֆավորիտներ հենց որ չենք առանձնացնում ինչի եմ ասում հենց որ որտեվ ժամանակի ընթացքում բնականորեն էլի քանի որ մի մասը ավելի հաջող կգնա, քան միուս մասը, այդտեղ արդեն ոնց էլ տենց այդ բնական ֆավորիտները կձևավորվեն, բայց հիմա հենց շուտ է դրա մասին խոսալը։ Կարեն քանի ստարտափի է կարողացել կայացնել, ձևավորել, այնքան որ այսօր խաղաթաշտում, համաշխարհային խաղաթաշտում իսկապես լավագույն խաղացողներից են այսինքն եթե նույն բանն ասեմ դրա համար հալոմիկի շուտ ոնց որ հայ է դատողությունները անելու համար բայց ունենք տարբեր փուլերի ստարտափներ հա օրինակ է 13-ից մոտ 6-7-ը դեռ նոր-նոր են սկսում նոր առաջի քայլերն են անում, հա, ընդհանրապես ոնց որ շուկայա որոշները չեն էլ մտել, իսկ այն մեծ մասը արդեն մտել են շուկա, արդեն ունեն ինչ-որ վաճարտներ, ունեն իրենց արդեն հաճախորդների բազա եւ այլն, աշխատում են, ասենք, այնտեղ ինչ-որ համաշխարային հաճախորդների հետ եւ այլ եւ այլ, հա, այսինքն իրաց տեղը կայացած ունեն շուկաներում, ասել որ ինչ-որ մեկը բացարձակ առաջատարը դարձել արդեն, էլի դեռ շուտ է, բայց բոլորը գնում են այդ ուղությամբ, հա, բոլորը գնում են այդ ուղությամբ, որովհետեւ բոլորն էլ ինչ որ մի յուրահատկություն, որի շնորհիվ իրանք դառնելու են հենց այդ առաջնորդները, ու հենց հենց է դա իմաստը, այսինքն մեր այս ներդրումների իմաստը այդ առաջնորդներին կոփելն էս փ <li>որը իրանք այն հաճորդ փ <li>լերը իրանք կյանքի, որ եւս ասենք 3-4 փ <li>ունենալու են ներդրումային ու աճելու են, ծավալվելու են, այդ փ <li>ուլերին պատրաստ մոտենան, հա, այսինքն մեր հիմիկվա գործը իրանք նախապատրաստելնա հաճորդ փ հասկանալի է հաղորդումա արդեն ավարտին է մոտենում ի՞նչ խորհուրդ ստարտափերին կտակ որ ավելի կօգնի իրենց գործը սկսելու եւ այն ստարտափերը որոնք չեն կարողանում ձեզ գտնել Իռ, ո՞նց գտնեն ձեզ Ա տոչբան չեն գտնեն։ Այդ բան չի իհտացնել, հա ոնց որ այդ գործը ու վստահayım որ կգտնեն։ Իսկ խորհրդի առումով հիմա պետքա սկսել գործել, հա շատերը հիմա նայում են, ասենք, չգիտեմ, տարբեր ճգնաժամեր են աշխարում, չգիտեմ, ֆինանսական, տարբեր քաղաքական, աշխարհաքաղաքական։ Ասում են Դեմիկոմը։ Ահա, դենց ոնց որ հիմա դրա ժամանակը չի, բայց արի ուտես որ հիմա հենց դրա ժամանակն է, հա, որովհետև դրան զուգահեռ նայենք խոսածինք այդ արհեստական բանականության ու նոր այլ տեխնոլոգիաների մասին, որոնք որ դրան զուգահեռ աճում են, ու հիմա իշքան արագ ու ավելի մեծ թափով մտնեն շուկա նոր ապրանքներ, ենքան ավելի հեշտ են զարգացնել նույն ապրանքների տեղը, որոնց մարդիկ սովոր էին, հա, որովհետև հենց էս վարիվերումների ժամանակա, որ այն մեծ խաղացողների մոտ միշտ ավելի շուտ են խնդիրները իհայտ գալիս թե փոքրերի, որովհետեւ փոքրերը սովորաբար ճկուն են լինում, հա? Ու իհարկե էլի, ոնց որ այդտեղ կարևորը այդ աճակցողների գործոնն է, էկոհամակարքերի գործոնն է, ինչքանով չեն թողել ու այդ փոքրերին ծախողվեն, բայց եթե իրոք դու vorakel product-ը տստացել կամ իրոք դու vorakel team-ը, որ կարող ես ինչ-որ բան իրագործել, հա, որովհետեւ ոնց որ ինչքան են գաղափարներ լինեն, պետքա իրագործել, հա, այդ գաղափարները, եթե այդ թիմը ունակ է իրագործել այդ գաղափարը, գտնի հաստատ աճակցող Եր, իսկ այդ աջակցության բarag առաջ շարժվելով այն խոշորների ազատած տեղը շուկայում գոիտածած, այս փոքրերն ու միջինները հեշտ կարան զբաղացնեն ու ժամանակի ընթացքում հենց իրանք դառնան խոշորները։ Այսինքն իմ խորհուրդն ու կոճը, որ հիմա գործելու ժամանակն է, ու եթե ունեք ինչ-որ մտքեր, միշտ quisվեք մի բահիք ձեր մեջ, հա, մի թակծրեք, մի մտածեք, որ ասեք ինչ-որ մեկը ձեր գաղափարը կգողանա կանի, մեկը դա ձեր գաղափարն է ու հենց դուք ամենալավը դա անելու միշտ խոսացեք, քննարկեք ու ու խորհուրդներ լսեք, թե որ ուղղությամ բառաշտանեք, որpիսի ոնց որ բոլորը տեսնենք այդ հաջողությունը, ինչու՞ չեն այս մաս կազմենք։ Այո, շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Բարևություններ ձեզ, Կարեն ջան։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, ուզում եմ հիշեցնել, որ գործարար հինգշաբթին եկ լսում կամ դիտում <th>արգողներ մեր եթերում զրուցում էին Կարեն Վարդանյանի հետ Ֆորմուլա V-ի ներության գործընկեր եւ ֆոնդի ղեկավարիջ։ Երկրորդ խոսափողի մոտ աշխատեց Մոնիկա Մամյանը։ Կհանդիպենք հաջորդին։